Շատ կարևոր եւ սպասված հյուրը արդեն տաղավարում է, դե ինչ, մեկնարկել է նոր նախագիծ, որն իրենից ներկայացնում է հայկական եկեղեցիների համապարփակ կատալոգ գիրք։ Առաջին փուլում ընդգրկվելու են Հայաստանի տարածքում գտնվող, իսկ հաջորդում աշխարհի տարբեր երկրներում գտնվող հայկական եկեղեցիները։ Յուրաքանչյուր եկեղեցի նախագծում ներկայացվելու առավելագույնս ամբողջական եւ տեսողականորեն գրավիչ ձևով, իսկ թե ինչպես եւ ովքեր են ներգրաված այս գործում կպարզենք մեր հյուրից։ Մեր հյուրն է լրագրող, վավերագրական ֆիլմերի հեղինակ, բազմաթիվ հոդվածների հեղինակ եւ Եվրոպական ժուրնալիստների միության անդամ Գեորգի Ասատրյան։ Բարի լույս։ Լույս առավոտի։ Գեորգի, ես ուզում եմ նաև կիսվել նաև իմ հիշողությամբ, առաջին տպավորությունների երբ մենք հանդիպեցինք Գեորգի հետ, էլի հերթական կարևոր նախագծերի շուրջ էինք խոսում, Գեորգին այն մարդկանցից է, ով ջանք չի խնայում, բացարձակ ոչ մի ջանք չի խնայում իր նպատակները մաքսիմալ իդեալական իրականացնելու համար ու Գեորգին ունենալով մեծ շրջապատ, լայն հնարավորություններ լավ մարդկանց շնորհիվ Եթե չեմ սխալվում, ես կխնդրեմ դուք ինձ ուղղեք, եթե սխալվեմ, բայց եթե ես ճիշտ եմ հիշում, մեր հանդիպումից մի քիչ ժամանակ մի նախագծի շուրջ որ մենք խոսում էինք, դուք նաև ունեցաք հնարավորություն մոտ լինելու այնպիսի փաստաթղթերին, որոնք Վատիկանում էին եւ ամեն մեկը չէ որ կարող է ունենալ հնարավորություն այդ փաստաթղթերը ընթերցելու կամ նայելու։ Ես ճիշտ եմ հիշում, թե ոչ։ Այո, որոշակի հնարավորություն ընձեռնվել է։ Ես ինքս հանդիսանում եմ Եվրոպական ժուրնալիստների միության անդամ։ Օրենքով ամրագրված է, իհարկե այնտեղ որոշակի հարցեր կան, բայց լրագրողների մասով միջազգային օրենք է գործում, որ կան փաստաթղթեր, որոնք որոշակի ժամանակաշրջանում արխիվացվելուց հետո հնարավորություն են տալիս, տվյալ կառույցը հնարավորություն է տալիս ըստ տարեթվերի, ասենք եթե 50 տարին է լրացել, կախված գաղտնիության ռեժիմից, լրագրողներին հնարավորություն են տալիս այդ ամենը մասնագետներին ոչ միայն ուսումնասիրել։ Դա օրենքով ամրագրված է, այսպես, եւ եթե դու որոշակի արդեն օրենքը գիտես եւ դիրապետում ես եւ փորձում ես, այսպես իհարկե աշխատանքը չափից դուրս շատ կա դեռ արժևում, դա մի փոքրիկ մի հատվածներ են, որոնք մասնակի ոնց որ բնույթ են կրում, ծավալը շատ մեծ ծավալ կա։ Իհարկե այս ամենը որ նշեցիք, մենք չենք մոռացել մեր հիմնական process-ը, որը նախագիծը հայկական հետքը ամբողջ աշխարհում այդ շրջանակներում էր այդ ամենը տեղի ունեցել, իհարկե մենք շարունակում ենք այդ հատվածը եւ նույնիսկ նոր համագործակցություններ, նոր ուղղություններ, այսպես նոր արխիվներ, ինչու՞ չէ։ Պարոն Ասատրյան, ինչպես ծնվեց այս լայնածավալ նախագծի գաղափարը եւ ինչով է այն առանձնահատուկ նախորդ նմանատիպ նախաձեռնություններից։ Նայեք, նմանատիպ նախաձեռնություններ իհարկե այն մասով, որ հայերին է առնչվում, հայկական հետքին է առնչվում, ամեն դեպքում մեր գլխավոր ձեռքբերումներից է եւ գլխավոր աշխարհի այցեքարտերից է մեր պատմամշակութային կոթողները, հա, մեր եկեղեցիները, որ աշխարհում տարբեր հատվածներում, տարբեր երկրներում մեզ ճանաչում են մեր կոթողներով շատ դեպքերում, ոչ միայն, բայց շատ կարևորագույն մի տեղ է զբաղեցնում։ Եվ ընթացքում տարբեր այս նախագծերի շրջանակներում հայկական հետքը ամբողջ աշխարհում ես փուլային տարբեր ընթացքներում առնչվում էի ինչ-որ հարցի, որ անդրաժեշտություն կար եկեղեցիներին անդրադարձ կատարելու։ Եվ շուկայում եւ տարբեր հատվածներում փորձում եմ ինչ-որ հավաքական մի կատալոգ, մի գիրք ձեռք բերեի ու շատ զարմացած եմ, իրոք զարմացած եմ, որովհետեւ ամեն անգամ ընկերներիս մոտ կիսվում եմ, որ անկեղծ ասեմ, ինձ շատ մեծ զարմանք պատճառեց, որովհետեւ ինձ թվում էր, որ այդ հատվածը բավականին շատ կլինի, բավականին խիտ կլինի, որ բավականին գրքեր կլինեն, չգիտեմ, մեծ կատալոգներ կլինեն, որովհետեւ մեր գլխավոր ոնց որ ձեռքբերումն է եւ գլխավոր այցեքարտն է աշխարհում։ Մի փոքր ուսումնասիրելով, իհարկե միգուցե մասնակի դեպքեր, որոնց մասին լայն հանրությունը տեղյակ չի, ես չեմ կարող ասել, բայց
այն հատվածը, որը մատչելի է, այն հատվածը, որը հասու է, գրա խանութները, ինչ որ այդ ուղղության խանութներում փորձեցի հարց ու փորձ անելով ձեռք բերեմ ինչ որ տվյալ կենտրոնացված գիրք ու հասկացա, որ դրա պակասը կա։ Ու զրուցելով մասնագետների հետ, զրուցելով թեկուզ գրատան տնօրենի հետ, հասկացա, որ այո, դրա պակասը կա եւ մասնակի ինչ որ հատվածներով միգուցե ինչ որ հատված եկեղեցի կամ ինչ որ ժամանակը, բայց որ ամբողջական խիտ տարբերակով լիներ կատալոգ չկար։ Ու հասկացա, որ այդ ամենագլխավոր բացերից մեկը պետք է լրացնենք եւ փորձեցինք որոշակի ինչ որ ուղղություն ձև վերցնենք, որոշակի ուղղություն, հասկացանք, որ սկզբնական պետք է սկսենք հայկական եկեղեցիներից, իհարկե մեր նախագծերի շրջանակներում մենք շատ ենք առնչվում արտերկրում հայկական եկեղեցիների հետ, բայց մտածեցի ավելի ճիշտ կլինի մենք սկսենք մեր հատվածից ու հետո ճյուղավորվենք դեպի ամբողջ երկիր մոլորակը, որովհետև դա բազմաթիվ մեծ նախագիծ է, պլանավորում ենք եռալեզու գրքի տպագրենք, իհարկե որ առիթից օգտվելով էլ ասեմ, բավականին լավ համագործակցություն եղավ գաղափարային Մարի հրատարակչատան հետ, Մարիամ Մելքոնյանի հետ, գաղափարապես մեր մտքերը, մոտեցումները շատ լավ համընկավ եւ նա շատ սիրով պատրաստականություն հայտնեց։ Հիմա այս նախագիծը կոնկրետ այս մի հատվածի գրքի միասին ենք անում, ոնց որ իրանք փորձում են մեզ այդ հատվածով աջակցել։ Իհարկե այս առիթն էլի օգտվեմ, որովհետեւ ամեն անգամ տարբեր նախագծերով դուք մեծ հնարավորություն եք տալիս լայն հանրությանը ավելի ճանաչելի եւ խոսել այդ ամենի մասին, որտեղ դա շատ կարեւոր է, որտեղ ինքը ոչ կոմերցիոն նախագծեր են ինձ մոտ եւ ավելի ճանաչելի դարձնելը շատ նպաստում է նախագծերին։ Այս նախագծի շրջանակներով էլ սիրով, եթե ինչ-որ մարդիկ ուղղություններ կլինեն, որ կցանկանան գրքի շրջանակներով ինչ-որ համագործակցություն լինի, ես բաց եմ սիրով պատրաստ ենք ամեն ինչ, որովհետև ավելի մեկ քայլ որակով, մեկ քայլ ավելի խորը ուսումնասիրություն անենք, որովհետև դա միայն նպաստելու է մեր հետագա ճանաչելի լինելու ամբողջ աշխարհում։ Ես վստահ եմ, որ գրքում, կատալոգում առաջին հերթին յուրաքանչյուրս կգտնենք եկեղեցիներ, որոնք մեզ շատ ծանոթ են։ Կլինեն եկեղեցիներ, որ ընդհանրապես մեզ ծանոթ չեն, բայց կարծում եմ արդյոք կլինի գրքում մի հատված, որտեղ կլինի, այսպես ասած, հավաքածու, հա, եկեղեցիների, վանքերի, որոնք ցավոք սրտի կամ մոռացված են, կամ լքված են, բայց ունեն մեծ պատմություն ու յուրաքանչյուրս մեզանից պարտավոր է իմանալ դա։ Ու Հայաստանի Հանրապետության տարածքով կան եկեղեցիներ, վանքեր, որոնք գտնվում են այս կամ այն մարզում ու մենք երբեք չենք եղել այդտեղ ու ընդհանրապես ծանոթել չենք։ Կա նման արդեն, այսպես ասած, ցուցակ եկեղեցիների վանքի, թե դեռ փնտրտուքների մեջ եք։ Շատ ճիշտ եք ասում, որովհետև նայեք, նախագիծը մի որոշակի ուղղություն ենք վերցրել, որ նույնիսկ այն եկեղեցիները, որոնք մասնակի ավերված են կամ ինչ-որ փոքրիկ հատված է մնացել, այդ դրա վրա էլ են շատ կարևոր ուշադրություն դարձնում, որովհետև մենք կարևորում ենք արտաքինը, որովհետև մարդիկ գալիս են եւ տեսնում են ինչ-որ առաջի հայացքից մարդուն որոշակի փլատակներ է հիշեցնում։ Ասում են, այս ժամանակաշրջանում այս եկեղեցին այստեղ եղել է, բայց որոշակի մասը այ կարևոր հատված է, որ ճշգրիտ նույնիսկ արտաքին տեսքը վիզուալ վերականգնում անենք եւ գրաֆիկական տեսքով, բացի նրանից, որ լինի այսօր ինչ կա, կատալոգում, այլ գրաֆիկական տեսքով, որ այսպես է եղել ի սկզբանե, որ մարդիկ շատ լավ պատկերացում կազմեն։ Ես ճիշտն ասած եվրոպական մի երկրում շատ հետաքրքիր մի մոտեցում եմ տեսել իրենց մոտ եւ փորձում եմ, իհարկե, այսպես ասեմ, իմ ճամփորդելու ընթացքում հետաքրքիր եւ ինչ որ նոր գաղափարներ փորձում եմ ինտեգրել մեր տարբերակների մեջ։ Մի հետաքրքիր մոտեցում կար, արվեստի կոթողը կիսով չափ ավերված էր
Եվ մարդիկ գալիս էին հերվից նայում էին եւ կար մի հատված, որը որոշակի հարմարանք կար, հերվից դու նայում էիր այդ հարմարանքի մեջով, իրանք ամբողջության մնացածը նկարել էին եւ երբ որ դու նայում էիր այդ հարմարանքի միջով դու ամբողջական պատկերը տեսնում ես կենթանի տեսքով ինքը շատ տպավորիչ էր առաջի հայացքից բայց շատ տպավորիչ էր դրա համար այդ ոնց որ ասած օրինակը մեզ մոտ ունենալով ես փորձեցի ամեն դեպքում ոչ ինչ եղել է այլ հիմա ինչ կա եւ ինչ կերպ եղել է մի ժամանակ առաջ Այսպես շատ այդ կարևոր է իհարկե եւ այն եկեղեցիներն էլ որոնք կան եկեղեցիներ որոնք գլխավոր մեր այցեքարտերն են որ ովքեր գալիս են զբոսաշրջիկները գալիս են պարտադիր բայց կան եւ թաքնված գանձեր որոնք կարելի է բացահայտել նորովի մոտեցում ցուցաբերել մենք էլ մեզ համար ենք շատ բաներ բացահայտում այս ընթացքում իրականում ինձ մի այսպիսի հարց է հետաքրքրում ինչպես է ապահովում յուրաքանչյուր եկեղեցու մասին ներկայացվող տեղեկատվության հավաստիությունն ու ընդհանուր ամբողջականությունը։ Այ այս էլ շատ ու լավ հետաքրքիր ուղղություն է, որովհետև նայեք, մենք փորձել ենք բաժանենք ոչ թե միայն մի կարևոր հանգամանք կա, պետք է մենք փորձենք բոլոր շերտերին փորձենք հետաքրքրությունը ապահովենք, որովհետև եթե միայն ակադեմիական գիտելիքներ տալով ու չոր ինֆորմացիա տալով, միգուցե որոշակի շերտ թեմայից դուրս մնա, որովհետև մարդիկ ինչ-որ հետաքրքիր պատմություններ, հետաքրքիր լեգենդներ ինքը բաժանելու ենք մի քանի մասերի լինելու է կոնկրետ ինֆորմացիան, հա, ակադեմիական ինֆորմացիան, դրանից հետո լինելու է որոշակի պատմություն, որովհետև ցանկացած կոթողի եկեղեցու, որը պատմական է, ինչ որ իրադարձություն, ինչ որ մի պատմված կա Դրանից երկրորդ մասում նույնիսկ լինելու է այդ լեգենդի սկզբունքը, որովհետև շատ կան մեզ մոտ կոթողներ, որոնց մասին հետաքրքիր լեգենդներ կան, պատմություններ կան, իհարկե այս պարագայում չենք կարող հավաստի ճշտել, բայց այնքան գեղարվեստական ու այնքան գեղեցիկ է, որ դա բաժանելու ենք մասերի, լինելու է ակադեմիական հատվածը եւ լինելու է այդ հատվածը որի մասին, որովհետեւ աշխարհը, չգիտեմ, մի գրքի ստեղծագործությամբ այնպես են այդ ամենը մի հատ բարձրացնում, այնպես են մի մեծ բան պատրաստում, որ դու հասկանում ես, որ չկա այդ ամենը, իրական չի, բայց մի գրքի ճանաչված ստեղծագործությունը արդեն այդ տարածաշրջանը, այդ տեղը դառնում է շատ ճանաչելի, բայց արդյունքում տեսնում ես դու իրական չի, այդ ամենը հնարածին ստեղծագործությունը, իսկ մենք մեր իրական գանձերը փորձում ենք ինչ-որ ձև շարժի տակ պայել, դրա համար այդ գանձերը պետքա վերհանել ու փորձել հետաքրքրություն, որոշակի գեղարվեստական մաս մտցնել, բայց տարանջատելով Սա գիտական հատվածն է, սա գեղարվեստական հատվածն է։ Մարդիկ թող լսեն, խորեն, մեկը մյուսին փոխանցեն, այսպես։ Գյորգի, դուք ես վստահ եմ մեր հաջորդ հանդիպումը կլինի ու կուզեմ որ մեր հանդիպումները շատ լինեն ու հաճախակի, որովհետև դուք այն մարդն եք, որ լավ իմաստով թաթախված է լավ նախագծերի մեջ ու ամեն բան ուզում է հասցնել իր նպատակին ու ձեր այս երիտասարդ տարիների ընթացքում դուք այնքան բան եք հասցրել անել ու դե շատ բան եք անել։ Այո, շնորհակալ եմ։ Այս կատալոգը գիրքը պատրաստ կլինի վստահ եմ ոչ շատ շուտ, որովհետև ահռելի մեծ աշխատանք կա, բացի այն որ տպագրման process կա եւ ինֆորմացիայի հավաքագրման, ֆիլտրելու մեծ process կա։ Վստահ եմ կհանդիպենք այստեղ միասին կնայենք այդ կատալոգը, ձեզ կրկին կհյուրընկալենք մեր մոտ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, որովհետև իսկապես դուք հայրենանվեր գործ եք անում ու ձեր պես մարդիկ մեզ շատ պետք են։ Մենք լավ գիտենք, որ կան երկրներ, որտեղ մի հատիկ քար են գտնում, ամբողջ աշխարհում այնպես են գոռում, որ սա գիտեք, քանի դարի պատմություն ունի ու ամբողջ աշխարհն իմանում է, որ այս պստիկ քարը չգիտեմ որտեղ են գտել։ Իսկ մենք իսկապես ունենք գանձեր, հրաշք, հարստություն ունենք, որին պետք է անդրադառնալ։ Ինչը որ անում եք դուք։ Շնորհակալ եմ շատ, ձեզ լավոր ենք մաղթում։ Իսկ մեր հյուրն էր լրագրող, խաղաղագրական ֆիլմերի հեղինակ, բազմաթիվ հոդվածների հեղինակ եւ եվրոպական ժուրնալիստների միության անդամ Գեորգի Ասատրյանը։ Շնորհակալ եմ ձեզանից անչափ։ Ձեզ լավոր։ Դե ինչ, իսկ դուք մնացեք Կենտրոն հեռուստաընկերության հետ, որովհետև շնորհակալություն ասկսել եք Լույս առավոտի հետ եւ ամբողջ օրվա ընթացքում Կենտրոն հեռուստաընկերությամբ հեռարձակվում են տարբեր ֆորմատի պրոյեկտներ, սկսած քաղաքական, վերջացած ժամանցային։ Այնպես որ եթե ուզում եք
ցանկացած պահի գտնել մի հետաքրքիր մի բան, միանշանակ միացեք մեզ։ Իսկ մենք կհանդիպենք արդեն վաղը այս տաղավարից կասենք ձեզ բարի լույս։